չկա գազայի 80%-ը։ Այս նախադասությունն է առաջինը դուրս գալիս գազայից տարհանված օտարերկրացիների շուրթերից։ Без воды, без еды, без ничего. Առանց ջրի, առանց ուտելիքի, առանց ոչ մի բանի, գազայի 80%-ը գոյություն չունի։ Մեր տները, դպրոցները, ամեն ինչ հողին են հավասարեցրել։ Իսկական քաոս է։ Գազայից հայրենիք վերադարձած ռուսների աչքերի առաջ մեռած պաղեստինցիներն են, ականջներում ռումբերի ձայները։ Իրավիճակն այնտեղ շատ-շատ ծանր էր։ Անընդհատ ռմբակոծում էին, ամենուր դիակներ էին։ Տունս հիվանդանոցի կողքին էր, դե պատկերացրեք, այդ հիվանդանոցն էլ անընդհատ նրանց թիրախում էր։ Այս պահին շատ են մարդիկ, որ սպասում են սահմանն անցնելուն։ Շատ-շատ։ Քաթարի միջնորդությամբ ձեռք բերված իսրայելա-պաղեստինյան քարորյա հրադադարի երկրորդ օրն է։ Այսօր Թել Ավիվի հերթն է ազատ արձակելու պատանդներին։ 39 պաղեստինցի գերիկա իսրայելին տրված ցուցակում, հիմնականում կին ու երեխա։ Համասը 3 է ազատ արձակել 13 իսրայելցիներին, որոնց գերեվարել էր հոկտեմբերի 7-ին, իսրայելի վրա հարձակման առաջին օրը։ 9 կին, 4 երեխա, նաև Թայլանդի 10, Ֆիլիպինների 1 քաղաքացի արդեն տանն են։ Եգիպտոսի հետ սահմանային Ռաֆահ անցակետով ավելի քան 60 տրանսպորտային միջոց է անցել Գազայի հատված, տեղափոխելով նաև գազ, բենզին ու դիզվառելիք։ Վառելիքը Գազայում խիստ պահանջված է, որովհետև հոկտեմբերի 7-ից Համասի հարձակումից ի վեր Իսրայելը դադարեցրել էր Գազայի էլեկտրամատակարարումը։ Հիվանդանոցների ու կենսական այլ օբյեկտների սարքավորումները աշխատում են գեներատորների միջոցով, որոնց վառելիքը վերջացել էր։ Հրադադարից հետո մարտերը շարունակվելու են, հայտնել է իսրայելական կողմը։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։